Տուր մարդիկ ասում են, որ չարժե դառնանալ, երբ կես դատում են։ Նույնիսկ երբ դատում են անարթար կերպով ու հալածում։ Այսպիսի տխրությունը նշանակում է, որ դու մեջ այդ փարասիրություն ունես, ես ասիրություն ունես։ Էլ ո՞նց կլինի, կապանքոյ եսին։ Ամեն մարդ, ով ցանկանում է փրկվել, պիտի հաշտվի մարդկային արհամարքի հետ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը այդպես վարվեց չէ որ հենց այդ մարդկային արհամարանքն է որ ծերում է խոնարություն, երբ որ դու հաշտվում ես դրա այդ։ Իսկ խոնարությունն ու մարդուն ազատում է շատ փորձանքներից ու գայտակողություններից։ Ողջունձ եմ սիրելի բարեկամներ։ Երեկ մի քանանայտ էի լսում Օսկ քաղաքից, ով ո՞վ տեսեք թե ինչ գեղեցիկ բացատրություն տվեց խոնարության մասին։ Ասած ռուսերենում Սմիրենի խոնարություն, այդ բառը գալիս է Սմիրը բառից ուննշանակում է խաղաղությամբ։ Ու բացատրեց, որ խոնար մարթը անձնական հարաբերություններում հարցերը լուծում է միայն խաղաղությամբ։ Եթե չի ստացվում խաղաղությամբ լուծել հարցերը, ապա ի՞նչ է խաշվի։ Ու սпасի մինչև նոր արիթ հանդիսանա, որ կարող amas հարցին վերադառնալ խաղաղությամբ։ Ասենք ընտանիքում տան խնդիր ունես, ամուսնոթիդ կնոջդ թե զավակդ թե կամ քրոջդ թե դարեկամիդ կամ աշխատանքի վայրում կռիգ մի արա միներվանացի դա իզուր է փորցիքես տիրապետել դրա համար են ծոն պահում պակ պահում փորցիքես տիրապետել ու հարցը խաղացանք լուծել իսկ եթե չստացվի խաղացանք լուծել գազմիտուր սпасի քրիստոսին ու մեկելտեսար մի որոշ ժամանակ անցավ իրավիճակը փոխվեց ու կարողացար հարցին նորից վերադառնալ խաղացանք ոսկը անատական հարաբերությունների մասին է Աստված կտեսնի քո այդ ինքնազոհությունը Աստված կտեսնի քո այդ սեփական անձդ ուրանալը եւ շնորհ կտա քեզ հենց այդ խաղաղության համար Գիտեք վերջին ամիսներին երբ ինձ համոզեցի որ Աստված միայն խոնար մարթու աղոթքն է որ լսում է որ չի արհամարում շատ եմ հետաքրքրվում թե ինչպես ձեր բերել խոնարություն ինչպես այդ ձեր կերպերվում խոնարությունն է Դե ճիշտ դու կարող ես բարի գործեր անես, ջոով ջան, լիքը աղոթես, բայց քեզանով հմայված լինես, ռուսերան որ ասմեն է բրելեստի մեջ լինես։ Ու մի օր Քր Քրիստոսն ասի. քեշ չմ ճամաճում։ Սելի քրի քրիստոնյաներ։ Խնդրում եմ նայեք ներեւ ձեզ ու հարցրեք թե արդյոք ինչքան կարևոր է ձեզ համար խոնարհություն ձերք բերելը։ Հպարտ մարդիկ չեն մտնում երկնքի արքայություն։ Խոնարհություն դերբերելը դժվար գործ է քես վիրավորում են քեզ չեն հասկանում քեզ չեն գնահատում քեզ հալածում են քո նկատմամբ անարդար են ես դու խաղաղությամբ պետք է դիմաս ու սпасես քրիստոսին խոնարհ մարտը նմանակում է քրիստոսին 113-րդ սաղմոսի այս խոսքերը միշտ եկեք լավ հիշենք որտեղ ասվում է ես խոնարհ եղա եւ տերն ինձ փրկեց տեսնում եք Տերը դե ինձ փրկեց, երբ որ ես խոնար եղա։ 114-րդ -11, Սաղմոս, համար 6։ Դրաမှာ է Հակոբոս Առաքյալը հիշեցնում է քրիստոնյաներին, առակների գրքից այն հատվածը, որ ասում է, թե Տերը հակառակ է ամբարտավաններին, նա շնոր է տալիս խոնարներին։ Սուրբ Մարտիկ ասում են. երբեք մի նախանձիր, մի ձգտիր փարքի, ու մի փնտրիր բարձր աշտոններ։ Փորձեք միշտ ապրել աննկատ։ Ավելի լավ է ցույց չտակ, որ աշխարը ձեզ չճանաչի, քանի որ աշխարն ու ճանաչումը նրան տանում է գայթակղությունների։ Վայ այն վերջ հայտնիներին, ովքեր խափվում են փուչ парկով, խափվում են իրենց հայտնիությամբ, եւ չեն հասկանում, թե ինչ ահրելի պատասխանատվություն ունել աստուծո առաջ այն մարդկանց համար, ովքեր հետևում են իրենց։ Սիրելի ժողովուրդ, Աստված ընդիմանում է հպարտ մարդկանց, բայց գրված է որ չի արհամարում խոնարհ մարդու աղոթքը։ Շատերն աղոթում են ու շատ հաճախ, բայց կարծես թե այդ աղոթները տեղ չեն հասնում, որովհետև խոնարություն չկա։ Դու կարաս աղոթես, դու կարող ես ամբողջ ազգով աղոթել ու ասել Աստված, մեր եթե Աստված, մեր եթե քեզ խափես, քեզ համոզես, բայց եթե խոնարություն չկա, ուր են գնում այդ աղոթքները բայց աստված աշնջում քանի քանի տեղ ասում է որ աստված չի առհամարում խոնարհ սիրտը աստված չի առհամարում մաքուր սիրտը մեր նպատակը պիտի լինի խոնարհության հասնել եթե իսկապես ուզում ենք քրիստոսի հետ լինել մենք պիտի ցածիջնենք ամենա ցածրը լինենք մեր հարաբերությունների մեջ ինչպես քրիստոսը եղավ մարդ կանց ու իր աշակերտների հետ մարդ կանց ու իր աշակերտների մեջ Մենք պիտի վերևից շնանենք ոչ մեկին։ Մենք պիտի հաշվի առնենք, որ այնինչ անում ենք մեզ արժանի չդարձնում մեր ֆրկությունը։ Արխոնարությամբ պետք է դիմանանք, խոնարհությամբ պետք է դիմենք Աստծուն, որ ֆրկի մեզ իր բարության համաձայն։ Գիտեք, ահրելի մեծ քանակով մարդիկ ճունեն Աստուծո երկյուղը։ Իրանց քրիստոնեային համարում։ Բայց ճունեն Աստուծո երկյուղը, իսկ խոնարությունը հնազանդություն ու ծոմը ծնում են աստուծո երկյուղը այ այդտեղից է գալիս աստուծո երկյուղը երբ որ դժangk ես ཐապում պահել աստուծո պատվիրաններ ու տեսնում ես թե ինչքան դժվար է խոնարհություն ես անում հնազանդվում ես աստծո խոսքին ու ծոմ ու պահք ես պարում դրանից ծնվում է աստուծո երկյուղը ասում են սուրբ մարտիկ իսկ աստուծո երկյուղը իմաստության սկիզբն է 20-րդ դարում գերմանց ստրավանյունյոտ անունով մի ծերունի վանական կարկիպրոսուն 1982 թվականին մահացավ։ Ֆամագուստայում էր։ Նա ասում էր, այն ամենը, ինչ անում եք, արեք խոնարությամբ, որเปզի չտուժեք ձեր իսկ բարի գործերից։ Մի կարծեք, որ մեծ པարքևներ է ստանում միայն նրանք, ովքեր շատ են աշխատում։ Ամեն ոգ, ով ունի բարի կանք եւ դրա հետ մեկտեղ խոնարություն, նույնիսկ առանց շատ բաներ անել կարողանալու եւ ոչ մի բանով հմուտ լինելու, կփրկվի նա ասում էր խոնարությունը ձերք է բերվում ինքն իրեն նախապելնու միջոցով այսինքն այն համոզմունքով որ ըստ էության ոչ մի լավ բան չես անում վայ նրան օբիր մեղքերը աննշան է համարում նա անշուշտ ավելի լուրջ մեղքի մեջ է ընկնելու սուրմարտիկ ասում է որ այն մարդը ով խոնարաբար համբերում է իրեն ուղված բոլոր դատապարտություններին ու հալածանքներին մոդենում է կատարելության նույնիսկ քրեշտատները հիանում են նրանով քանի որ չկա ավելի դժվար ձերկべる և ավելի մեծ առակինություն քան խոնարհություն ծերելի բարեկամներ հույսուն է, որ ու ու եղավ, են որ այս զայնագրությունը օգտակար եղավ եկեք ամեն ջանք թափենք խոնարհություն ձերբերելու համար հպարտությունը կանդումեմ ես եսասերությունը կանդումեմ ես սեփականանձը արթարացնելը կանդումեմ ես Եթե զայնագնությունը ձեր սրտին խոսեց, խնդրում եմ քիսեք ձեր ընկերների հետ, ձեր տնեցիների հետ, պատմեք ձեր երեխաներին ու մտերիմներին, որเปզի ավելի շատ մարդիկ մեր ազգի մեջ հանդրեն ու ձգտեն խոնարհության։